Մի հատ հարց տամ, որ կարողանանք շարունակել։ Երբ որ ես մկրտվում եմ, դուք մկրտվում եք, որևէ մեկը մկրտվում է, ի՞նչ է կատարվում այդ մարդու հետ։ Մեկ-մեկ, ասա չեմ լսում։ Մի հատ մնաց, Զարայել Աստծուն, ու չորս մեծ բան։ Այս չորս մեծ բաներից առաջինը ո՞ն էր։ Մկրտվել և արդարանալ, սրբվել մեղքերից, ազատվել դևերից և Զարայել Աստծուն։ Ո՞նց է քահանան սկսում մկրտությունը։ Ինչ որ բաներ անում, բայց ինչ ասում։ Ասում է Համլետը Աստծո ծառա, հիմա եկելը, եկելը Աստծո դուռը, եկեղեցի, ով է հիշում ինչ ասում։ Ասում է այս մարդը հասարակ մարդ չի, սա գմված է Հիսուսի արյունով։ Իրար հետ ասենք, գմված է Հիսուսի արյունով։ Ուրեմն երբ ես մկրտվում եմ, կամ վերականգնում եմ մկրտությանը սուղթը, ո՞նց ենք վերականգնում մկրտության ուղթը։ Ապաշխարության խորհրդով, չէ՞, կամ դարձի գալով, չէ՞։ Մենք ի՞նչ ենք անում, մենք դառնում ենք Հիսուսի արյունով գմված մեկը, հա՞։ Ուրեմն հայտնի պատմությունը դուք գիտեք, ստրուկների շուկա արնում, մի հատ մարդ շատ գեշ մարդ արնում, գալիս է դե շատ մի հատ սիրուն ստրուկ են ծախում, շատ սիրուն աղջիկ արնում, այս աղջիկն ասում է, այն մարդ էսի թողի չառնի էլի, մի հատ կարգին մարդին ծառնի, գալի ասում է, այս աղջկան եմ ուզում, հողը տալիս արնում, քաշում է մի կողմ, անձնագիրը տալի, ասում է, աղջիկ ջան, ես քեզ առել եմ, գնել եմ, որ ազատ արձակեմ, գնա, դու ազատ ես։ Այս աղջիկը, որ սովոր էր մարդկանց գնահատել արտաքինով, ի՞նչ արնում, ամբողջ սիրտը տակնում վրա արնում, իսկ մարդը իրանից բան չի ուզում, իրան գնելը, որ ազատ դարձնի։ Ճիշտ էդպես, շատ հավատացյալներ մեզ ասում են, շատ անհավատներ մեզ ասում են, եթե Աստված կա, ինչ են քրիստոնյաները այսքան վատ, ինչ են այսքան եսասեր, ինչ են այսքան կոպիտ, չէ՞, Աստված մեզ չի բռնանում, Աստված իր արյունով, որ մեզ գնել է, սեփականացրել է, դարձրել է իր սեփական ժողովուրդը, մեզ բաց է թողել, ազատություն է տվել։ Գնացեք, այսուհետև մեղք մի գործեք, որ էլ ավելի վատ բան ձեզ չպատահի։ Հիշում եք այդ տեղը։ Ուրեմն, երբ որ մենք մտնում ենք Աստծո ուխտի մեջ, Աստծո հետ ուխտի ենք մտնում, որը մենք անվանում ենք մկրտության սուրբ ուխտ, առաջի բանը սա է, որ ես գմված եմ Հիսուսի արյունով։ Ըստեղ կա մարդ, որ այս բանին հակառակ է, բոլորս համաձայն ենք, չէ՞, ես ուրիշ մի մարդ եմ, գմված եմ Հիսուսի արյունով։ Անցյալ օրը հեռուստացույցով նայում ենք, մի հատ աղջիկ ասում է, ես ասում եմ առաքելական եկեղեցու անդամ եմ, բայց չեմ ուզում մկրտվեմ։ Քահանային ասեց, քահանան շատ լավ պատասխան տվեց, մեր եկեղեցին չի հասկանում, թե դու ո՞նց ես եկեղեցու անդամ, չեք հասկանում։ Մենք չպետք է ասենք, «Օ, դու սխալ ես, ես ես, ճիշտ ես, ես ես»։ Մենք չենք հասկանում։ Եթե ես գալիս եմ Աստծո տնտեսության մեջ, եթե ես գնված եմ Հիսուս Քրիստոսի անունով, մկրտությունը ի՞նչ է, Հիսուսի
պատգամն է, չէ՞, պատվերը, չէ՞, հրահանգը, հրամանը, կարգադրությունը, չէ՞, եթե ես ես բանը չեմ ընդունում, ուրեմն ես Քրիստոսի զորքից, Քրիստոսի սեփականությունը չեմ, ես ուրիշ մի բան եմ, թե ինչ, Աստվածը դատաստանյորը մեզ հասկացնի, թե ինչ, ուրեմն երկրորդը, երբ որ քահանան երեք անգամ ջուր է լցնում վրեն կամ չգիտեմ, մցնում է ջուրը հանում է, ինչ ասում, մկրտվի և արդարանա, սրբվի մեղքերից, ազատվի դևերից, և ես Զաքարյան համլետը թող ծառայի Աստծուն։ Ուրեմն, եթե ես խոսում եմ մի քրիստոնյայի հետ, որը հավատում է, որ ինքը եկեղեցու անդամ է, հա՞, սրտանց է հավատում, ոչ թե ձևական, և ես եկեղեցու անդամը գիտի, որ ինքը գնված է Հիսուսի արյունով, և չի հավատում, որ արդարացված է, ուրեմն չի պատկերացնում, թե ինչ է մկրտության ուխտը, ինչ է ասում, տեսեք ինչ է արդարությունը, Վիլիցեն ինձ բռնելը, ասվանգեր, դու հաղթել ես պետության օրենքը, դու անցումով չես անցնել, ես քեզ դու գանում եմ 100 դրամ, իրավունք ունի, այո, ով ա մեղավոր, ես, ինչի չեմ ես անցումով անցե, ոտ եմ ամբարիշտ եմ, ինչի պտի ես Մոսկվայում անցումով անցնեմ, Երևանում չէ, ինչի, ինչի պտի գնամ Ամերիկա անցումով սիրով անցնեմ, Երևանում չէ, ես խախտել եմ պետության օրենքը, ես տուգանվում եմ, հիմա, երբ որ ես Միլիցեն նկարել այմ անցնելը, փողը վերցնում ու ինձ բացատողում, ես խապնված եմ, ինչի, որով հետև, այդ հայտ նկարը ծույց կտան, հայ ինձնից փող կվերցնեն, ուտը դակումենտ չկա, հաստատող չկա, հիմա Աստված քահանայի բերանով կամ Սուրբ եկեղեցին քահանայի բերանով ինչ ասում, Աստված Զաքարյան համլետը արդարացվել է, որտեղ է իմ դակումենտը, փաստաթուղթը, ուրեմն արդարությունը իրավաբանական կատեգորիա է, իրավաբանական բանա, արդարությունը դատական որոշում է պետք, որ ես արդարեմ, հա, դատական որոշումը մենք տեսնում ենք եկեղեցում հայտարարված, ինչ գիտեմ, դատական որոշումը, որ Աստված վերջնական որոշել է, Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ, մեզ արդարացնելու համար հարություն առավ, ուրեմն երբ որ ես անկեղծ սրտով հավատում եմ, որ Քրիստոսը մեռել ու հարություն առել, ես Աստծո փաստաթուղթը ունեմ, արդարության կնիքը, որ ես Աստծո դատաստանով արդարացված մեկն եմ, փառք Աստծո, մենք այս բաները չպտի մոռանանք, սրանք կոչվում են Քրիստոսով առաջին սովորելիքներ, սովորելիք, նախնական սովորելիք, սրանց հիման վրա է, որ մեր քրիստոնեական տունը պիտի շինվի և պիտի կառուցվի, ուրեմն է երկրորդ, Աստված ջնջումը մինչև այդ օրը իմ գործած բոլոր մեղքերը, հիշած թե չհիշած, կամա թե ակամա, գիտությամբ թե անգիտությամբ գործած բոլոր մեղքերը Աստված հիշում է, հետևաբար ես ու դու մենք էլ պիտի չհիշենք մեր մեղքերը, ինչի համար, ոտև այդ մեղքերը գործողը կոչվում էր հին Համլետ, հին մարդ, այդ հին մարդը մենք տերություն չենք անում, նա անտեր մի մարդ էր, հիմա նոր մարդը, Քրիստոսով նորոգված մի մարդը, որը Քրիստոսն է իր վրա հագել, այսինքն շորը, որ ինքը հագնում է, Քրիստոսն է, ուրեմն մեղքերի հարցը մենք լիարժեք կամ որոշակի պատկերացում ստացանք, հաջորդը ազատվել դևերից, դևերը մարդու մեջ կամ չար ոգիները, չար ոգիները զանազան ներգործություններ ունեն,
չեմ ուզում ընդարձակվեմ, մայր եկեղեցին, մեր եկեղեցին գտնում է, որ այս մկրտությունով այդ բաները դադարում են, եւ մենք Աստծուց այդ բանից չար հոգիներից Աստծո զորությունով ազատված ենք։ Հիմա այդքան ելնելուց հետո ինչ ասում 4-րդը, հիշում եք, ես պիտի ծառայեմ Աստծո։ Մենք Երևանում շատ ենք հանդիպում մարդկանց, որ անկեղծ հավատք ունեն, մտնում են եկեղեցի, մում են վառում եւ այլն, բայց սրանք Աստծոն չեն ծառայում։ Այսօր կարճ ամփոփ պիտի տեսնենք, թե ինչ է նշանակում Աստծոն ծառայելը։ Օրինակ, տես ես ամոթը չկործնեմ, ասեմ, «Խեք, այսօր հավաքվես դե»։ Մարդիկ պիտի ասեն, «Մենք Աստված ասել է, որտեղ երկու կամ երեք հոգի հավաքվեն իմ անունով, ահոթեն, ես ներկա եմ»։ Ճիշտ է։ Սա Աստծուն ծառայություն։ Ամենամեծ ծառայությունը մեր անձնական աղոթքն ու աղաչանքն է։ Երբ որ մենք կանգնում ենք աղոթքի, ես ամաչում եմ բոլորիդ, մեկիկ-մեկիկ ոտքի կանգնեցնեմ, մի օր էլ այդ կանենք, ասենք, այսօր քանի անգամ ես աղոթել։ Իսկ մեր ծառայությունը, ամենամեծ ծառայությունը, որ մարդը անում Աստծուն, աղոթքն է։ Եվ աղոթքի մեջ ամենամեծը աղոթքի նախավանն է, երբ որ մենք Աստծուն փառք ենք տալիս։ Փառք ես Տեր։ Սա տիեզերքում ամենամեծ աղոթքն է։ Եվ այս աղոթքը մենք տեսնում ենք հայտնության գրքի մեջ, երբ որ բոլորը 100,000, հիշում եք, ուրեմն ես թվերը կարամ ձեզ ասեմ, եթե հետաքրքիրը, 144,000, 24,6, հիշում եք, հա, հետո 1,000,000, 1,000,000-ած, հետո 10,000 գյուր-գյուրոց, որ անում է 100,000,000, հետո մի բազմություն, որ ոչ ոք չէր կարողանում հաշվել, չէ, սրանց առաջի բանը ինչ էր, փառք Աստծոյին ասած, ինչ հետաքրքիրը։ Ուրեմն Աստծուն ծառայելը նշանակում անկեղծ սրտով Աստծուն աղոթել։ Հիմա ես հարցը տալիս եմ, ասում եմ, սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր քանի անգամ եք դուք աղոթել Աստծուն, դուք ձեր մտքի մեջ տեսեք, թե քանի անգամ եք աղոթել։ Եթե Աստված մեզ տվել է այսօրվա մեջ 24 ժամ, 24 ժամվա մեջ մենք 10-անորդը գոնե պտիտանք Աստծուն, որն անում է 2.5 ժամ, եվ ես 2.5 ժամվա տալու փոխարեն մենք մի քանի 5 րոպե չենք կարող նվիրենք Աստծուն, մենք գեշ, տգետ, պատպարեր ասեմ, հա, անհասկացող Աստծուն ծառաներ ենք։ Աստված կեզ 24 ժամ է տվել, դու օրվա մեջ 2.5 ժամը պտի իրան տաս, բայց մենք չենք կարող առավոտ, կեսօր, իրիկուն 5-5 րոպե աղոթենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն այս աղոթքը շատ մեծ ծառայություն է Աստծուն։ Հետո աղոթքի մի ուրիշ տեսակ էլ կա, որ սքանչելի ծառայությունը կոչվում է բարեխոսական աղոթք, երբ որ ես աղոթում եմ իմ ընտանիքի անդամների, մեր հարևանների, մեր ծանոթների, մեր ազգի, մեր ժողովրդի, մեր եկեղեցու, հա, սա բարեխոսական աղոթք է, սա Աստծուն ծառայելն է, երբ որ մենք աղոթք ենք անում։ Աստված չի տենում, որ այդ մարդը դմբո կյանք ունի կամ տգեղ կյանք ունի, ինչի է պետք, որպեսզի ես աղոթեմ։ Աստված ասում է, «Խնդրեք, պիտի տամ, դուրը թակեք, որպեսզի բացվի»։ Չէ՞, շատ կարևոր բան է, որ մենք սա ընդունենք որպես Աստծոն մատուցած ծառայություն։ Դեց մի օր Հիսուսը շատ հետաքրքիր մի հատ բան ասեց, ասեց, «Եղբայրներ և քույրեր,
Սիրելիներ, դուք ստրուկ եք, դուք տարապում եք այս աշխարհում, բայց Աստված ձև ունի ձեզ ազատելու։ Մի ձև կա, եթե դուք ճշմարտությունը ճանաչեք, լսում ես, եւ այդ ճշմարտությունը ճանաչելու հետևեք, Աստված ձեզ ազատող կլինի, փրկող կլինի։ Մենք երեք մեծ թշնամի ունենք, որը Տերը մեզ կազատի։ Առաջին թշնամին մեղքն է, երկրորդ թշնամին աշխարհը։ Նայեք, ես միշտ մտածել եմ, Երանի, որ անհավատ է, էլի, ասում է, Երանի Հիսուսը հիմա կար, մենք թիկուն կկանգնենք Հիսուսին, հա՞, հետո տեսա, հենց մենք ենք սպանել Հիսուսին, ի՞նչ թիկուն կկանգնենք։ Շատ լուրջ հարց է, մեր մեղքերն ու անօրենությունները նրա վրա դրվեց, և նա մեր անցանքների համար այդ պատիժը կրեց։ Ուրեմն, Աստծուն ծառայելու ամենամեծ գործը ճշմարտությունը հետևելն է։ Եվ ճշմարտությունը Աստվածաշնչում, այսինչ խոսքը, փիլիսոփայական դարձվածքը, այսինչ հանճարեղ նախադասություն ասելը չի, ոնց որ հին Հռոմում կոն հունական մշակույթում էր, ճշմարտությունը անձնավորություն է։ Եվ այս անձնավորությունը Հիսուսն է։ Ուրեմն Հիսուսին ծառայել նշանակում է օրևոր ճանաչել նրան, նրան ճանաչելու հետևից լինել, ամեն օր կարողանալ նրա կամքը իմանալ և սիրով գործադրել։ Սա մեզ կծանոթացնի Աստծո հետ, մենք Աստծուն կճանաչենք և ճշմարտությունը մեզ կգնի, կառնի։ Հովհաննես ավետարանիչը շատ հետաքրքիր մի հույսի մասին է խոսում, առաջի ուղերձն է երրորդ գլխի մեջ, ասում է շատերը սպասում են, որ Հիսուսը պիտի գա, մեռելները պիտի հարություն առնեն, հետո մենք ողջ մնացած ենք, պիտի փոխվենք։ Ըստ է մարդ կա, որ հավատում է, որ Հիսուսը պիտի գա, թող ձեր բարձրացնի, ձերքերը եկեք չիչացնենք, մի քիչ պահենք, էլի ամոթ չի։ Դուք ավետարանը ասում է, եթե ես հավատք ունեք, ի՞նչ դիանեք, ամեն մարդ, ով ես հավատք ունի, կարանք իչացնենք, ինքն իրեն կմաքրի, որովհետև նա, որ պտի գա, մաքուր է։ Ի՞նչ է նշանակում մաքրել։ Մենք երեք կամ 50, չեմ համ 20, օրինակ վերցնենք, երեք մարդից ենք բաղկացած։ Մարմինը, որը ես հաճախ ջանդակ եմ ասում, որպեսի չշփոթվենք ուրիշ մարմնի հետ։ Ճիշտն ասած, այդ ջանդակ բառի հայերեն ճիշտը քթա, բայց այդ բառը, որ ասեմ, չասեմ, ոչ ոք չգիտի, ես էլ չգիտեմ, չեմ գրական լեզուն չի օգտագործում։ Իրանը չի իրան։ Հա՞։ Իրանը, մարդի իրանը։ Չէ, չէ։ Իրանը Պարսկաստանն է։ Ջանդակն ասում դիմ է դասը Պարսկաստանն է։ Ջանդակ ամասունին են ասում, ասում են անասունի ջանդակ։ Այ հենց էդի է, ուրեմը մարդու մեջ երկու տեսակ մարմին կա, մեկը էդ հենց էդ իրանը, էդ ինչ էիր ասում, ջանդակը, որը անասունի նման մեռնում է, լսում ես, և նրա մտային կարողությունը, որը մեղքա ծնում, օրինակ Պողոսն ասում է, ես ասում եմ մտքովս Աստծո օրենքին հաճոյանում եմ, սիրում եմ, բայց հենց որ անում եմ, տենում եմ չեմ կարը, ուրեմը ոչ թե ես եմ անում, հապա մեղքը, որի մեջը բնակվում, լսիր, էդ ինչ է, իմ մարմնի մեջ բնակվող մեղքը, անասունները եսի չունեն, դրա համար իրանք ինչ անում են, Աստված ներում է, մենակ մարդը չի ներում, սաղին մորթում ու դու։ Ուրեմն այսօր առավոտյան մի հետաքրքիր հաղորդում կար, եսից ես ասեմ, ասում է, եթե աշխարհում բոլոր մեղուները վերանան, 4 օր հետո մարդ չի լինի աշխարհում, ուրեմն այս մեղուները ենց են կապված մարդկային կենսագործության հետ, եթե իրանք սատկում են բնականից, ոչ մի մարդ չի կարող ապրի բնական ճամբար։ Տեխնիկա շուտնակ մեջ կարտացի, որ ովալ դաղանգում ամերկայի,
գայլերին սպանել են, մարդիկ սախ խլացել են, նորից ուրիշ նահանգներից գայլերին ներ մտել։ Ես հավատում եմ դրան, ասախի։ Ես գիտություն տեխնիկայի մեջ։ Այո, Աստված սարքել է հավասարակշռություն անասունների մեջ, օրինակ մրջումները, որ վերացրին սովետի ժամանակ, չէ, վերքի վերքատվությունը ընկա, պետք է բարձանա, մի քանի տարի բարձանում է, հետո անկում ապրում, միլիոնավոր տոննաներով DDT լցրեցին հողերը, որպեսի կռիսներն ու մկները, հա, մրջումները վերանան, արդյունքն եղավ սաղ սովետական ժողովուրդը դեբիլ դառավ, թունավորված, ու այդ ոսկորների մեջ մտավ մեջ։ Ես հիմա տներ եմ գնում, կներ ես էլի, տներ եմ գնում, DDT-ի հոտը առնում եմ, մեր տունը քանդեցինք, որ վերանորոգենք, ամբողջ DDT-ի հոտ էր, Աստված թող մեզ ողորմություն անի, ես հավատում եմ, որ այս աշխարհը հավասարակշռված է, եւ Աստված, տեսեք, Աստված թույլ է տվել, որ ես հորթը ովը մորթեմ, ոչխարը մորթեմ, ուտեմ, չէ, բայց հաճույքի համար դնեմ, սատկացնեմ, փտացնեմ, չի թողվում, դա կոչվում է վայրենություն, առաջ այդպես մարդկանց պատճեն է, հետո միշտ հիշեն, որ այդ ոնց է եղել, միշտ գայլ է եղել ու բնական, ոչխարը, ոչխարներ են եղել, օրենքով գայլերը ամուր էին, գիշատիչ էին, պետք է հարցակվեին, սա ոչխարներին ուտեին, ոչխարները վերանային, գայլերը շատանային, չէ՞, բայց ոնց է, որ ոչխարները միշտ գայլերից շատ են, այսի կոչումա կենսաբանական հավասարակշռություն, և այս հավասարակշռությունը միշտ պահում է մեզ, ուրեմն, եթե որևէ մեկը ձեզ մոտենա, ասի 2020 թվին կամ 21, հիմա 21 են ուզում ասեն, Հիսուսը գալույա, դու ասա, դու դրան հավատում ես, ասի հա, ոտև ինքն է քեզ ասե, ասա, դու քեզ աշխատում ես, մաքրվես, մաքուրվնես, իրա դեմքից կտենաս, որ չի ուզում, ինքը իրա մի հատ գործ ենա, որ քեզ խապի, գերի դարձնի, ուրեմն մենք շատ զգուշտ մնանք, նրանք, ովքեր խոսում են Հիսուսի գալստից, սա շատ լավ հույս է, այս հույսը ունեցողները իրար պիտի թիկում կանգնեն, մաքրվեն, ուրեմն առաջինը մարմիններ, այդ նյութական մարմինը, որը պիտի աշխատենք մաքուր պահենք, օրինակ հիմա մարդկա ասում է գազը թանկա չեմ կարեմ լողանամ, շշերով ջուր տաքացրու, լցրու վրա, մենք հնդի ժողովուրդ ենք դարձե, Աստված թող մեզ ողորմություն անի։ Աստծուն ծառայելը շատ կարևոր մի հատ ուրիշ բան է գրած, ուզում եմ այդ գրածը կարդանք։ Հովանու 8:12 ասում է, ինձ ամեն հավատացողը կյանքի լույսը կունենա, այսինքն լույսը կկրի իր մեջ, ուրեմն ես ոնց պետք է տանեմ լույսը, առաքյալները ոնց տարան Հիսուսի լույսը, ուղղակի առաքյալը վեր կացավ եկավ Հայաստան, իրեն ասեիր, դու գիտես, որ ընդեր քեզ սպանում են, որ ինքը կասի, ես չգիտեմ տես բաներ, բայց ես պատրաստ եմ մեռնելու, հիշում եք առաքելական այդ ընկալումը, մահվան կնիքը իրանց վրա քայլում էին, ընթանում, ապրում, շնչում, դա իրենց գոյատևելու, ընթանալու ընթացքն էր, և երբ որ մենք անկեղծ սրտով հավատում ենք Հիսուսին, հետևում ենք նրա պատվիրաններին, մենք ուր գնանք, լույսը, Քրիստոսի լույսը պիտի տանենք, բայց քրիստոնյաներն ինչ են անում, ուզում են իրանց խելքը, մտքի լույսը, իրանց գաղափարի լույսը, իրենց ինչ-որ գաղափարները տանեն, որ իրենց անձ երևա, դրա համար մարում են Հիսուսի լույսը, ուրեմն մենք մտավոր մարդիկ ենք, Պողոսը ժամանակին, Պողոս առաքյալը ամենաբարձր կրթությունը ստացած մարդն էր, այս մարդը ինչ է ասում, ես Քրիստոսի միտք ունեմ, Գործ կառաքելուց ինքը խոսում է թագավորների հետ, հիշում եք, հա, այս Երուսաղեմում, կայսրության ներկայացուցիչների հետ, ոնց որ Հիսուսը, և ինքը կիրառում է լրիվ ուրիշ բառապաշար, ինքը խոսում է քահանայապետերի հետ, կիրառելով լրիվ ուրիշ բառեր, ինքը շատ մեծ մարդ էր, բայց ինքը ասում է, ես
Քրիստոսի միտքը ունեմ։ Ես մի ժամանակ մեր հավատացաների հետ շատ էի շփվում։ Գրագիտություն քիչ ունեցող բան, անենց գիրթ են խոսում մեր հավատացաները, հետո խոսած չիմանաս, կիմանաս ակադեմիկոս են։ Գիտես թե, որտեվ ավետարանը իրան կրթում է, իրան միտքը Քրիստոսի միտքն է, եւ դու նրա մեջ զորություն ես տեսնում։ Եվ այդ զորությունը սքանչելի է։ Ուրեմն, մենք այսօր մի քանի բաներ տեսանք, որ շատ կարևոր են։ Ուրեմն, այս հռոմեական կայսրության մեջ, որտեղ այս ավետարանը գրվել է, մի օրենք կար։ Երբ որ դու խփեիր մի հատ ձիու քարով, փողոցում ես տեսել, բայց քեզ ասեին զգուշ մնա, այսի կայսրի ձինը, կայսրը ձիեր ուներ։ Ինչի համար էին այդ ձիերով, գիտի։ Օրինակ, ասենք, հերագիր էր տալի, հերագիր չկար, ձիերն էին տանում, և ամեն շրջանից շրջան այդ ճանապարհները հիմնական կոչվում էին թագավորական ճանապարհներ, 7 շերտից էին բաղկացած։ Այսօր մերոնք 2-3 շերտով են սարքում, դրա համար շուտ փլվում, ամեն տարի ասֆալտ են անում։ 7 շերտ ուներ հռոմեական ճանապարհները, ձիերով, սայլերով գնում էին, կարքերով, և հենց ձիերը հոգնում էին, փոխում էին, ուրիշ ձիեր էին նստում, որ այդ նամակները, ուղերձները, հրամանները հարցնեն թագավորության տեղը։ Եվ այդ ձիերը կայսրի ձիերն էին։ Եթե դու նրանց կպնեիր, դու կայսրին էիր կպել, այդ մարդկանց սպանում էին, եթե իմանային դիտավորյալ խփելան։ Այսօր ես Աստծո զավակ եմ, մկրտության ուխտով, չէ՞։ Ես Աստծո ծառան եմ, ով ինձ կպնում է, ուրեմն անձամբ Հիսուսը թույլ է տվել։ Եթե ինձ ապտակում են, Հիսուսը թույլ է տվել։ Ես ասում եմ, վայ արա, Աստված ինձ խփեց, ինչ կլինի ես մի թշից եմ խփելի, թո Աստված մի հատ ինձ խփի։ Հիշում եք առաքյալներին, որ բռնեցին, ծեծեցին, դուրս եկան, ասին, վայ ես ինչ օրհնություն էր, ասին, ինչ եղել, ասեց, մենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով ծեծ կերանք, իր անվախ խաթել ես ծեծը կերանք։ Սա ցույց է տալի, որ մեր կյանքը արմատական փոփոխության կարիք ունի, և այս կարիքը թաքնված է մեր մկրտության ուխտի հիմնական բանաձևի մեջ։ Ես գնված Հիսուսի արյունով, երեխայությունից, մկրտության նախապատրաստման խմբից եկել եմ մկրտվելու, մկրտվում եմ և արդարանում, սրբվում եմ մեղքերից, ազատում եմ ամեն տեսակ չար զորություններից, որոնք դևեր են կոչվում, և կյանքս նվիրում եմ ծառայելու Աստծո։ Ուրեմն մենք այսօր տեսնում ենք մարդիկ, որոնք մկրտված են, անկեղծ հավատքով մկրտված են, որոշ հավատք ունեն Աստծոն, բայց սրանք չեն գնում եկեղեցի և հաղորդություն չեն ստանում, որտև Հիսուսի մարմինը ճշմարիտ կերակուրը, Հիսուսի արյունը ճշմարիտ խմելիքը, և այս բաներից զուրկ են, մասնավոր Աստծոն ծառայելուց։ Մեր նպատակն է, որպեսզի քարոզենք մարդկանց, որպեսզի ապաշխարեն, դարձի գան, Հիսուսին հավատան, վերանորոգեն իրենց մկրտության ուխտը, և անկեղծորեն Աստծոն ծառայեն, Աստծո փառքի տարածման համար, ամեն։